Հայաստանի Հանրապետության հռչակումից հետո ծայրաստիճան լարված էին հայ-ադրբեջանական և հայ-վրացական հարաբերությունները։ Ադրբեջանն իրեն էր համարում Ղարաբաղը, Զանգեզուրն ու Նախիջևանը, Վրաստանը, Լոռին ու Ջավախքը։ 1918 թվականի նոյեմբերին իր զորքերն Անդրկովկասից դուրս բերող Թուրքիան արդեն վարպետորեն հրահրել էր բախումներ։ Դերևս 1918 թվականի աշնանը հայ-վրացական քաղաքական ուժերը որոշակի ընդհանուր հայտարարի են եկել սահմանների զատման խնդրում, ընտրելով այսպես կոչված էթնիկական սկզբունքը։ Աշոտ Մելքոնյան, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ, պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր։ Սակայն այդ սկզբունքը շուտով նկատվեց անընդունելի թե վրացական մենշևիզմի կողմից և թե ադրբեջանական մուսավատի։ Անշուշտ էթնիկական սկզբունքի կիրառությունը կենթադրեր նախկին Թիֆլիսի նահանգի մի զգալի հատվածի միացումը Հայաստանի Հանրապետությանը, մասնավորապես խոսքը վերաբերում է Ախալքալաքի և Բորչալուի գավառներին։ Սակայն ինչ էր տեղ ունեցել այս տարածաշրջանում։ 1918 թվականի մայիս ամսին թուրքերը ներխուժել էին Ախալքալաքի գավառ, սարսափելի կոտորածներ էին իրականացվել այնտեղ, և գավառի բնակչությունը, որոշ ինքնապաշտպանական մարտեր իրականացնելուց հետո Կարզախ գյուղի շրջանում, որը որ սահմանագիծներ կազմում Արդահանի գավառի հետ, հայ պաշտպանական ջոկատները նահանջել էին դեպի Բակուրյան և Սաթխայի շրջան, և Սաթխայի շրջանում կատաղի դիմադրություն կազմակերպեցին թուրքերին 1918 թվականի մայիսի կեսերից մինչև մայիսի 24-25-ը։ 18-ը թվին պատերազմին մի էր գեղացի իր 360 մարդ կազմակերպան, որ պիտի թուրքին դեմը գերվին, այս կսեցին գերվիլը։ Գնացին Ախալքալաք, մեր թոպը բերին, իր եկադա փամփուր։ Թոպը հանեցին Ադիղալան մեր, ժամին վերետին։ Հանեցին հետ ժամին վերետին, ես պեսնի տղա էի, դա վես տարեկան էի, մերդաներում մոտ էր, ելան վեր, տղա մեղա մեմա, ես թոպչի նսարդը, նավատի թերավ դեմի Արլովկու սարին, տագը, այսավ պախիկ պիտի բանամ, եդյոնքով պախան, ես չպախա։ Եվ արիերգարդը կատարեց պատվով իր առջև դրած խնդիրը, նրանք համարյա մինչև վերջին մարդը զոհվեցին մարդի դաշտում։ Ախալքալաքի և Ախալցխայի գավառների 1918 թվականի ինքնապաշտպանությանը իր հնարավորության սահմաններում զորավիկ կանգնեց Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը։ Հայկական գնդի ստեղծման նպատակով խորհուրդը Ախալքալաքի գավառ ուղարկեց փոխգնդապետ գնդի հրամանատար Արաքելովին և 10-15 սպաների։ Հանդերձանք 1200 զինվորի համար 550 հրացան, 4 գնդացիր և 6600 փամփուշտ։ Մայիսին նախ Կարծախում, ապա Սաթխայում հայկական 2000-անոց գունդը և աշխարազորը 10-նորից ավելի արիաբար մարտնչեցին թուրքական կանոնավոր զորքերի դեմ, բայց ուժերը խիստ անհավասար էին։ Սպառվեց հայերի զինամթերքը և միայն մեծ զոհերի գնով հաջողվեց կազմակերպել բնակչության գաղթը դեպի Ծալկա և Բակուրյան։ Ախալցխայում քաղաքագլուխ Զորի Զորյանի գլխավորությամբ հաջողությամբ կազմակերպեց գավառի ինքնապաշտպանությունը։ Շարժում թերթի վկայությամբ իր բարձր հեղինակության շնորհիվ քաղաքագլուխը կարողացավ գավառը և քաղաքը զերծպահել թուրքական զորքերի հետ առճակատումից։ Հայությունը պաշտպանեց իր գոյությունը, չբռնեց գաղթի ճամփան, որի ծանր հետևանքները տեսան ախալքալաքցիները։ Ախալքալաքի գավառի 80,000 գաղթականներից 40,000-ը կես տարվա ընթացքում զոհվեց սովից ու համաճարակներից Ծալկայում և Բակուրյանի անտառներում։ Նոյեմբերի 20-ին, երբ սկսվեց գաղթականների վերադարձը Ջավախք, պատկերը քստնելի էր։ Սաթխայի 3250 բնակիչներից կենդանիր մնացել 700-ը, Գանձայի 2060 մարդուց 1340-ը, Մեծ Խանչալի գյուղի 1700-ից 550-ը, այսպես բոլոր հայկական գյուղելու։ Ջավախքի հայությանը օգնության ձեռք մեկնեց Հայաստանի կառավարությունը։ 1919 թվականին
Americaiți stațivați aluriți, ieri cu aluri era sunt utazar cior saluri care sunt innăput, ugarcveți, ahal calac. Vălați ca revoluțiune vor încă în ieran de tapum ahal calac asta în aluhamar. Soviți cotorvoh ahal calac ținerin, ocnele ir parta ca nuțiune cer hamaru, glume Simon Vărațian. Հայաստանի կառավարությունը նաև 3 միլիոն ռուբլի հատկացրեց ախալ քաղաքի սովյալներին 74 միլիոն ռուբլի նույն գավառում սերմացու բաժանելու համար։ Հայ-վրացական հարաբերություններում, սակայն, լարվածությունը ամսե ամիս մեծանում էր։ Երբ 1918 թվականի հոկտեմբերից վրացական զորքերը այս ճանապարհ ներխուժեցին Լոռու տարածք, որովհետև հետը-սետը թուրքական կողմը նահանջում էր Լոռուց, այնհետև արդեն 1918 թվականի դեկտեմբերի 5-ին վրացական կողմը զորք մտցրեց նաև ախալ քաղաքի գավառ։ Ինչ արեցին թուրքերը։ Թուրքական հրամանատարությունը միաժամանակ դուրս գալուց առաջ, քանի որ տեղի էր ունեցել 1918 թվականի Մուդրոսի զինադադարը, որը պահանջում էր թուրքական զորքերի դուրս բերումը մինչև 1914 թվականի նախապատերազմյան սահմանները, հերագրեց Վրաստանի կառավարությանը, որ դուրս գալուց առաջ այս գավառը դնում են վրացական հանրապետության հսկողության ներքո։ Միաժամանակ համանման հերագիր ստացավ նաև Հովհաննես Քաջազնունին, այսինքն Հայաստանի Հանրապետության վարչապետը, նույն բովանդակությամբ, որտեղ ասվում է, որ ախալ քաղաքի գավառը թուրքական կողմը ճանաչում է որպես Հայաստանի Հանրապետության մաս։ Դիվանագիտական ճանապարհներով երկու երկրների սահմանային վիճելի խնդիրները չլուծվեցին։ Զինված ընդհարումը անխուսափելի էր և նախահարցակ եղան վրացիները։ Վրացիները ոգևորված գերմանական աջակցությունից, նամանանդ գեներալ ֆոն Կրեսի հայտարարություններից, դեկտեմբերի 5-ին մտան ախալ քաղաք, և այնտեղ ի ցույց հայերի իրենք անցկացրեցին զորահանդես, որը բավականին ճնշող տպավորություն թողեց հայ բնակության վրա։ Վանի Քվիրաբյան, պատմական գիտությունների տեխնացու դոցենտ։ Սա նշանակում էր պատերազմի նախապատրաստություն։ Եվ այն բանից հետո, երբ որ տեղական վրացական իշխանությունները անտեղի զորահավաքների կազմակերպումով և այլ գործողություններով վրդովեցին պատմական Լոռու հայ բնակչությանը, նամանավանդ Ուզունլարի բնակչությանը, այլևս ոչինչ չէր մնում անել, և հայ գյուղացիները արդեն ընդհուպ հասան այն բանին, որ սարերից քարեր էին գլորում ժայռակտորներ, որպեսզի արգելափակեն վրացիների մուտքը դեպի իրենց գյուղերի խորքերը և դեպի հայկական երկրամաս։ Շուտով հայտնի դարձավ, որ միայն Ուզունլար Օձունը չէր վրաց զինվորականների, բռնությունների, կողոպուտի, սանձարձակ պահվածքի զոհը։ Նման երևույթները ընդհանուր էին Լոռու այն բոլոր վայրերում, ուր կանգնած էին վրաց զորամասեր։ Եվ այդ իրավիճակում նշանավոր դրաստամատ կանայանին ոչինչ չէր մնում, քան հրաման տալ, որ հայկական զորքերը անցնեն ակտիվ գործողությունների։ Դիլիջան Լոռուի զորամասի հրամանատար, դրաստամատ կանայանի գլխավորությամբ, հայկական զորքերը լուրջ հաջողություններ գրանցեցին պատերազմի առաջինի սկորերից։ Ազատագրվում էին հայկական գյուղերը, հակառակորդից առգրավվում մեծ քանակությամբ զենք և զինամթեր։ Սանահին կայարանում առգրավեց 49 վագոն և 1 շոգեքարշ, հաղպատում 3 զրահագնացք, 2 գնդացիր, ևս 2 գնդացիր, երբ մեր զորքերը գրավեցին Լալվարսարը։ Այրում կայարանում գերին կան 12 վրացի սպաներ և 300 զինվորներ։ Դեկտեմբերի 17-ին Աղթալա կայարանի մոտ հայկական զորքերը ետ շպրտեցին հակառակորդին և արգրավեցին 2 զրահագնացք, 25 գնդացիր, 2 թնդանոթ և այլ զենքեր։ Հայերի ձեռքն անցավ նաև վրացական ճակատի հրամանատար Ցուլուկիձեի վագոն սալոնը։ Պատերազմական գործողությունները հայկական կողմի համար բավական բարեհաջող ընթացան մինչև դեկտեմբերի 31-ը, ոչ միայն կարողացավ հայկական կողմը ազատագրել ներկայիս Լոռվա տարածքը, որը վրացների կողմից բռնազավթվել, այլ նաև հյուսիսային Լոռի մտավ, Բոլնիս Խաչեն ազատագրվեց, Դմանիս հասավ հայկական զորքը և շարժում էր դեպի Թիֆլիս։ Ծանր էր վիրահայության, մասնավորապես Թիֆլիսի հայության վիճակը։ Փակվեցին վիրահայոց ազգային խորհուրդը, գաղթականական և օրփախնամ մարմինները, հայալեզու թերթերը։ Ձերբակալվեցին բազմաթիվ հայ գործիչներ, աշխատանքից ազատվեցին բոլոր հայազգի ոստիկանները։
Մինչև 1918 թվականը Թիֆլիսում ապրում էր մոտ 150,000 հայ, վրացի մոտ 92,000. 1871 թվականին Թիֆլիսում էր հաստատվել մեծահարուստ վաճառական Միքայել Արամյանցը, որը հետագայում Բաքվում դարձավ խոշոր նավթ արդյունաբերող։ Դարավերջին Արամյանցը վաճառեց Բաքվի շքեղ առանձնատունը և 10 միլիոն ռուբլի շահույթ ստացած վերջնականապես տեղափոխվեց Թիֆլիս։ Այստեղ նա սկսեց զբաղվել բարեգործությամբ, շինարարությամբ։ Հավլաբարում կառուցեց հիվանդանոց, աղթալայում գնեց 2700 դեսյատին հող և շքեղ ամառանոց կառուցեց։ Արամյանցը Թիֆլիսի Օլգինսկայա փողոցում ուներ բազմաբնակարան երկու հասութաբեր շենք։ 1912-ից 15 թվականներին կառուցեց Մաժեստիկ հյուրանոցը, որը հետագայում դարձավ Թբիլիսի հյուրանոց։ Գաննովսկի պողոտայում նրան էր պատկանում Պալաս Օթելը, որը վերակառուցվեց և դարձավ կինոթատրոն։ Հետագայում այն դառնալու էր Թիֆլիսի Թատերական ինստիտուտի շենքը։ Ուշագրավ է, որ տարիներ անց Միքայել Արամյանցը նորից զբաղվում է ակտիվ բիզնեսով։ Այս անգամ նա համագործակցում է Ալեքսանդր Խատիսյանի հետ։ 1912 թվականի նոյեմբերի 30-ին 5 միլիոն ռուբլի հիմնադիր կապիտալով սկսում է գործել Թիֆլիսի վաճառականական բանկը։ Հիմնադիրների կազմում էին Հայաստանի Հանրապետության ապագա վարչապետ Ալեքսանդր Խատիսյանը և Միքայել Արամյանցը։ 1918 թվականի մայիսի 28-ին էլ Արամյանցի այս տանը, Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը, հրճակեց Հայաստանի անկախությունը։ Ազգային խոշոր բարերար Միքայել Արամյանցին ծանր ճակատագիր էր սպասում։ Վրաստանի բոլշևիկյան կառավարությունը ամբողջությամբ բռնագրավեց նրա ունեցվածքը և ծերունազարդ նախկին միլիոնատիրոջը, Թիֆլիսի պատվավոր քաղաքացուն, հատկացվեց իրեն իսկ պատկանող մեծ շենքի ետնամասի կիսանակողը։ Այստեղ էլ թշվառության մեջ 1922 թվականին նա կնքեց իր մահկանացուն։ Արամյանցի դին մի քանի հոգով հողին հանձնեցին Խոջի վանքի գերեզմանատանը։ Մի խումբ հայ կապիտալիստների հետ Արամյանցի և Խատիսյանի հիմնած Թիֆլիսի վաճառականական բանկը Երևանում այս շենքում իր գործընկեր մրցակիցն ուներ՝ Կովկասի վաճառականական բանկը։ Հայ-վրացական հարաբերությունները կարգավորելու մտահոգությամբ հանդես եկան հայ և վրացի որոշ մտավորականներ։ Հայտնի է Հովհաննես Թումանյանի նամակը, որ նա հասցեագրել է Լևան Կիպիանուն։ «Լոռու ձորումի կամուրջ կա. այդ կամրջի մի ծերին կանգնեցրել են հայ պահակ զինվորին, մյուս ծերին վրացի. Նրանք երկուսն էլ հրացաններն ու սերին բռնած համառ նայում են իրար. բանից դուրս է գալիս ընկերներ են. կռվի դաշտում տարիներ շարունակ կռվել են միասին. միասին տառապել, միասին ուրախացել, միասին կերել ու միասին քնել. Էսպես է իմ անգին Լևան Դավիդովիչ. թշնամությունը, որ ստեղծված է մեր ժողովրդների միջև, արհեստական է»։ Հայկական 6-8 հազարանոց զորքը, որից 2000 աշխարհազորայիններ էին, ոչ միայն կարողացան քանակաբար իրենցից շատ ավելի մեծաթիվ ծուլուկիձեի, այնհետև Մազնուևի գլխավորությամբ գործող 12 հազարանոց վրացական բանակին ջախջախիչ հարվածներ հասցնել, այլև գրավել նրանց 4 զրահագնացքները, որոնք հետո դարձան Հայաստանի Հանրապետության սեփականություն։ Վրաց հայկական պատերազմն ավարտվեց 1918 թվականի դեկտեմբերի 31-ին։ Սադախլուից Խոժոռնի, Մամայից Լամբալու տեղակայված զորքերը կանգ առան։ Վիճահարույց խնդիրները բանակցությունների ճանապարհով պիտի հարթվեին։ 1919 թվականի հունվարին բացվեց հայ-վրացական հաշտության խորհրդաժողովը, որը շարունակվեց 3 ամիս։ Բացահայտորեն բրիտանական հրամանատարությունը պաշտպանեց վրացական կողմի նկատումները, և պատահական չէ, որ Լոռին, որը որ ազատագրվել էր հայկական զորքերի շնորհիվ ռազմական գործողությունների արդյունքում, ճանաչվեց որպես Չեզոք Կոտի, որի կառավարումը հանձնարարվեց անգլիական հրամանատարությանը 2 տեղակալներով, գեներալ նահանգապետի 2 տեղակալներով, հայ և վրացի ազգությամբ։ Ինչ վերաբերում է Ջավախքին, Ջավախքում պիտի բրիտանական հսկիչ զորք լիներ, մինչև 200 զինվորական, և տեղի հայ բնակչությունը պիտի մեծապես մասնակցություն ունենար տեղի կառավարման համակարգին։ Սակայն այդպես տեղի չունեցավ, ախալքալաքի գավառը, ծալկան ճանաչվեցին որպես վիճելի տարածք 2 պետությունների միջև, թեև երկուստեք եկան այն համաձայնության, որ խնդիրը պիտի լուծել միմիայն խաղաղ ճանապարհով։ Մարտի 8-ին Վրաստանի կառավարությունը ճանաչեց Հայաստանի անկախությունը։ Հայ-վրացական հարաբերությունները վերականգնվեցին։ Թիֆլիս-Բաթումի ճանապարհով Ռուսաստան և Եվրոպա վերսկսվեց հայկական բեռների երթևեկը։
Միայն 1919-ի գարնանը ծովով Բաթում այնտեղից երկաթուղով Երևան հասցվեց ամերիկյան օգնությունը 257,000 ֆուտ ծորեն։ Նույն ճանապարհով Հայաստան վերվեցին մեծ քանակությամբ հագուստ, սպիտակեղեն, դեղորայք, խտացրած կաթ, այս թվում 14,000 ֆուտ կաթի փոշի։ Պասիվ արտաքին առևտրական հաշվեկշիռ ուներ Հայաստանը։ Սկսած 1919 թվականի մարտից, մեկ տարվա ընթացքում Հայաստանից արտահանվել է 36 միլիոն ռուբլու ապրանք, ներմուծվել 443 միլիոնի, որի 77%-ը ամերիկյան ապրանք էր։ Արտահանվել է խմիչք, կաշի, բամբակյա գործվածքներ, ներմուծվել վառելանյութ, հացահատիկ, դեղորայք, օճառ, ապակի և այլն։ Հայաստանի կառավարությունը հատուկ ուշադրություն էր դարձնում երկաթուղու բարեկարգմանը։ Արտասահմանից հրավիրվում էին մասնագետներ, բացում էին խոշոր վարկեր, ձեռքբերվում անհրաժեշտ նյութեր։ 1919 թվականի փետրվարին Հանրապետության երկաթուղիների ընդհանուր կառավարիչը նշանակվում ինժեներ Միքայել Օգանեզյանը։ Մարտ ամսին երկաթուղու վարչությունը փոխադրվում է Ալեքսանդրապոլ։ Ապրիլին 11,230,537 ռուբլի է հատկացվում երկաթգծերը և կայարանները նորոգելու նպատակով։ Եթե անկախության սկզբնական շրջանում Հայաստանն ուներ ընդամենը 7 կիլոմետր երկարությամբ գործող երկաթուղի, 2 շոգեքարշ և 20 վագոն, ապա 1920 թվականին արդեն կար 418 կիլոմետր երկարությամբ երկաթուղի, 40 շոգեքարշ և 630 վագոն։ Հանրապետության խճուղիները կազմում էին ընդամենը 2000 կիլոմետր։ 1919 թվականին ծայրահեղ լարված էին հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Ամռանը Թուրքիան և Ադրբեջանը հակապետական շարժումների դրդեցին Հայաստանում ապրող մահմեդականներին։ Խռովությունների դեմ նառնելու նպատակով Հայաստանի կառավարությունը ձեռնարկեց արտակարգ միջոցներ։ Ուլիսին Երևանի, Էջմիածնի և Սուրմալուի գավառներում հայտարարվեց 26, 27 և 28 տարեկանների զորակոչ։ Մտցվեց մահապատիժ պետական դավաճանության և դասալուկության համար։ Անգլիական զինվորական իշխանությունների հովանավորությամբ ադրբեջանական զորքը մտավ Ղարաբաղ և ավերեց 6 հայկական գյուղ։ Տեղի ունեցավ Շուշիի հայ բնակչության ջարդը և հայկական ծաղկուն թաղամասի հրկիզումը։ 1919 թվականի Ղարաբաղյան դրամատիկ իրադարձությունների առաջին արձագանքը հնչեց Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում։ Ամենայն հայոց կաթողիկոսը անգլացի զորավար Քորիին հերագրեց. Ղարաբաղում հոսում է ամեղ արյունը կանանց երեխաների և նրանց հերոսական պաշտպանների, որոնց ողբն ու աղաղակը հասնում է մինչև մեր պատրիարքական Աթոռը։ Դիմում եմ ձեզ, իբրև Մեծն Բրիտանիայի ներկայացուցչի, և խնդրում պաշտպանել նոր բնաջնջման նախորյակին գտնվող մեր հոգևոր զավակներին և վերացնել վիճելի խնդիրը։ Գևորգ 5-րդ, կաթողիկոս ամենայն հայոց։ Ռուսական կայսրության բոլոր ժամանակների ամենախոշոր նավթարդյունաբերողը եղել է Ստեպան Գևորգևիչ Լիանոզովը, նույն ինքը Ստեպան Գևորգի Լիանոսյանը։ Նրա թավրիսցի հայրը ժամանակին եկել էր Աստրախան, ապա հայտնվել էր Մոսկվայում և լինելով մեծահարուստ վաճառական գնել էր մի դաստակերտ, որը առ այսօր պահպանել է իր անունը։ Մոսկվայի շրջաններից մեկը մինչ օրս կոչվել Լիանոզովը։ Խաչատուր Դադայան, լրագրող հրապարակախոս։ Ստեփան Լիանոսյանը 1912 թվականին ստեղծեց Russian General Oil Company, խոշոր սինդիկատը նավթարդյունաբերական, որի մեջ կենտրոնացրեց Բաքվի գրեթե բոլոր հայ նավթարդյունաբերողներին, ինչպես նաև ներգրավեց Մոսկվայի, Սանկտ Պետերբուրգի բանկերը, Գերմանիայի, Ֆրանսիայի, Բելգիայի բանկային ֆինանսական խոշոր շրջանակները։ Russian General Oil-ը փաստորեն դարձավ ռուսական կայսրության ամենախոշոր նավթարդյունաբերական ընկերությունը։ Բոլշևիկյան հեղափոխությունը 1917 թվականին խլեց Լիանոսյանի ամբողջ ունեցվածքը և ճակատագրի բերումով Ստեփան Լիանոսյանը 1919 թվականին հայտնվեց Ռևելում, ներկայիս Տալինում։ 1919 թվականի օգոստոսի 10-ին նա ստեղծեց Հյուսիս-Արևմտյան Հանրապետության կառավարությունը, որի վարչապետներ արտաքին գործերի նախարարը, ինչպես նաև առևտրի նախարարը։ Հիշեցնեմ նաև, որ այդ կառավարության ռազմական նախարարն էր նշանավոր գեներալ Յուդենիչը։
կառավարության ձևավորումից 1 օր հետո 1919 թվականի օգոստոսի 11-ին այդ կառավարությունը ընդունեց մի հրճակագիր, որով հրապարակեց հետևյալը. Ես ուզում եմ պարզապես ընթերցել. Որպես առաջին ակտ, իշահ մեր երկրի, մենք ճանաչում ենք Էստոնիայի բացարձակ անկախությունը և խնդրում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի ու Մեծ Բրիտանիայի ներկայացուցիչներին, որպեսզի հորդորեն իրենց կառավարություններին ճանաչելու Էստոնիայի բացարձակ անկախությունը։ Ստորագրություն Վարչապետ Լիանոզով։ Այսպես մի փոքրաթիվ, բայց մեծ ազգի, հայ ժողովրդի զավակը ճանաչեց մեկ այլ փոքրաթիվ պետության, Էստոնիայի բացարձակ անկախությունը։ Երևան, 16 հունիսի 1919 թվական։ Խորհրդարանի և կառավարության շենքերի առջև տեղի ունեցավ բազմամարդ հանրահավաք ի պաշտպանություն Ղարաբաղի հայության։ Ժամանակակցի խոսքով կրակոտ ճառեր խոսեցին Անանունը, Խոնդկարյանը, Խորենին, Դրոն և ուրիշներ։ Հանրահավաքը ընդունեց բանաձև, որ մասնավորապես ասվում էր. «Վճռականապես բողոքում ենք այն բարբարոսության դեմ, որ գործադրում է Ադրբեջանը. Պահանջում ենք հայկական կառավարությունից բուրըն կերպով բողոքել դաշնակիցների ներկայացուցիչներին և հանուն քաղաքակրթության և մեր ժողովրդի ֆիզիկական գոյության պաշտպանել հայ ժողովրդին ձեռքի տակ ունեցած բոլոր միջոցներով. Մենք բողոքում ենք և մեր հիացմունքն ենք հայտնում Ղարաբաղի մեր եղբայրներին, որոնք հերոսաբար կռվում են Սուլթանովի բռնապետության դեմ հանուն ժողովրդների ինքնորոշման և քաղաքակրթության»։ Այնուհետև հանրահավաքի մասնակիցները նվագախմբի ուղեկցությամբ շարժվեցին դեպի անգլիական ներկայացուցչություն, ուր նույնպես ճառեր արտասանվեցին և հանձնվեց բանաձևը։ Թիֆլիսում ևս տեղի ունեցան հանրահավաքներ։ Հունիսի 22-ի հանրահավաքը, որ նախագահում էր Հովհաննես Թումանյանը, ընդունեց բանաձև, ուր պահանջվում էր Սուլթանովի վտարումը Ղարաբաղից, 6 հայկական գյուղերի կոտորացի հեղինակների ձերբակալություն և պատիժ Ղարաբաղի միացումը Հայաստանի։ Բանաձևերով, սակայն, խնդիրը չէր կարող լուծվել։ Արցախայությունը 1918-1920 թվականներին ունեցավ շուրջ 9 համագումարներ։ Համլետ Հարությունյան, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր։ Այդ համագումարների ընթացքում բացառությամբ 7-րդ համագումարի մնացած համագումարներում կայացնում էր շարունակ մեր նույն որոշումը. Լեռնային Ղարաբաղը երբեք չի ընդունի Ադրբեջանի իշխանությունը և պատրաստ է միանալ մայր Հայաստանի հետ։ 1919 թվականի օգոստոսին Շոշ գյուղում բացվում է Ղարաբաղի հայության 7-րդ համագումարը։ Երկար քննելով ստեղծված դրությունը և համարելով, որ դրսից ոչ մի օգնություն չի կարող ստանալ, անգլիացիները պաշտպանում էին Ադրբեջանին, իսկ Հայաստանի կառավարությունը ի վիճակի չէր լուրջ օգնություն հասցնելու, և կշխրելով սեփական ուժերը, համագումարը խոհեմություն համարեց զիջել և ժամանակավորապես ընդունել Բաքվի համաձայնագիրը։ Ադրբեջանը ցնցության մեջ էր, Նախիջևանը նվաճել էր, վերցրեց Ղարաբաղը, հերթը Զանգեզուրինն էր։ Պահպանվել է 1919 թվականին Ադրբեջանի ռազմական նախարարությունից Ղարաբաղի նահանգապետ Սուլթանովին ուղարկված գաղտնի նամակը։ Ղարաբաղի հարցի խաղաղ կարգադրությունը ստիպում է մտածել, որ Զանգեզուրի գավառի կծումը ևս տեղի կունենա առանց զինված կռվի, որովհետև նրա հայ ազգաբնակչությունը Նախիջևանի փլուզումից հետո դրված է երկու կրակի մեջ և հազիվ թե համարձակվի դիմադրել մեզ։ Սակայն հուլիսի վերջին Զանգեզուր մտավ զորավար Անդրանիկը և կազմակերպեց երկրամասի ինքնապաշտպանությունը։ Թուրքերը դուրս շպրտվեցին Զանգեզուրից։ Հանգարանում կար մի ցուցավահանակ, որտեղ ցուցադրված է, թե ինչպես զորավար Անդրանիկը 1918 թվականի օգոստոսի 3-ին մտավ Գորիս, կազմակերպեց ռազմական խորհուրդ, այդ խորհուրդի ղեկավարն էր ինքը։ Ահա այստեղ շատ պարզ կերպով ներկայացված է։ 1919 թվականի ապրիլի 23-ին իր զորագնդի հրամանատարների վերջին ժողովում Անդրանիկը հայտարարել է. «Ինձ համար Էջմիածին ուխտատեղիմն է, և Սուրբ Կաթողիկոսն էլ 20 զորավար են բարձր. Այս պատճառով հարմար դատեցի իմ. Առաջին,
Զորամասի բոլոր զենքերը դնել վեհապար կաթողիկոսի դրամատրության տակ։ Երկրորդ, Զորամասի գանձեն 15,000 ռուբլի Նիկոլայևսկի դրամ հատկացնել ի հիշատակ Հայաստանի անկախության համար նահատակվողներու Հայաստանի ապագա մայրաքաղաքի հրապարակներեն մեկուն մեջ կանգնեցվելիք արձանիմը։ Երրորդ, 5,000 ռուբլի դրամադրել Որփացյալ Ռոստոմի ընտանիքի ապահովության ֆոնդին։ Չորրորդ, 40,000 ռուբլի եւս բաժանել Էջմիածին մնացող հետևակ զինվորներուն։ Անգլիական սպա գիբոնի ուղեկցությամբ Անդրանիկը գալիս է Էջմիածին, ապա մեկնում է արտասահման։ Լեգենդար զորավարն իրեն խաղից դուրս վիճակում էր զգում, լուրջ տարաձայնություններ ուներ հանրապետության կառավարության հետ եւ նա խնդրեց հեռանալ։ Զորավար Անդրանիկ թանգարանում կա մի ցուցավահանակ, որտեղ պարզ կերպով ցուցադրված է Զորավար Անդրանիկի Էջմիածնում գտնվելու ժամանակաշրջանը։ Երբ նա նկարվել է հայտնի հոգևորականների հետ եւ անգլացի գիպոնի հետ։ Բացի այդ, Զորավար Անդրանիկը Էջմիածնում հանձնեց իր զենքերը, նաեւ 62,000 ռուբլի ոսկով։ Երբ ցեղն է գործում, Գարահիսարցի մի հյուսն դառնում է Անդրանիկ և Սեբաստացի մի շինական Մուրադ, Գարեգին Նժդե։ Զորավար Անդրանիկի Զանգեզուրում սկսած հաղթական պայքարը շարունակեց Գարեգին Նժդեհը։ Նա Զանգեզուրի ինքնապաշտպանությունը տարավ մինչև 1921 թվական, երբ որոշվեց, որ հայկական երկրամասը մնալու է խորհրդային Հայաստանի կազմում։ Շատ տարիներ անց խորհրդային ՊԱԿ-ի բանտախցից ԽՍՀՄ գերագույն խորհրդի նախագահ Որոշիլովին ուղաց իր նամակում Գարեգին Նժդեհը գրելու է. 1919 թվականի ամռանը Հայաստանի խորհրդարանը որոշեց ինձ ուղարկել Զանգեզուր։ Ինչպես տեսնում եք, ես Զանգեզուրում եմ հայտնվել ավելի շուտ, քան կարմիր բանակը մտել է։ Զանգեզուրն ամբողջ 1919 թվականը եւ 1920 թվականի առաջին կեսին հերոսաբար ԵՏՄ-ղել գեներալ Արքայազն Կաճժարի զանգվածային գրողները, գեներալ Մելմանդարովի, Նուրի Փաշայի եւ ուրիշների հարցակումները։ Այն օրերին, երբ կարմիր բանակը գրավեց Բաքուն, Ադրբեջանի ուժերի 95%-ը կենտրոնացված էր Զանգեզուրի վրա։ Նույն նամակում Նժդեհը գնահատական է տվել եւ իր հերոսապատումին։ Առաջին, Զանգեզուրի պայքարը եղել է զուտ պաշտպանողական։ Երկրորդ, 1919 թվականին Զանգեզուրը պահպանեց իր ֆիզիկական գոյությունը, քանզի քեմալականները մղում էին ագրեսիվ զավթողական պատերազմ։ Երրորդ, 1920 թվականին Զանգեզուրի գյուղացիությունը ձգտում էր հասնել այն բանին, որպեսզի իրենց տարածքը միանա Սովետական Հայաստանին։ Չորրորդ, ինչպես ինձ, այնպես էլ մեր գյուղացիներին խորթ է եղել դիսկրիմինացիայի գաղափարը։ Չարամտորեն դասակարգային գաղափարական բնորոշում տալ Զանգեզուրյան պայքարին կնշանակի հայհոյել հայ ժողովրդի դարավոր սովորույթները։ Հինգերորդ, տարաձայնությունները իմ և 11-րդ բանակի հրամանատարության միջև պայմանավորված էին պանթուրքերի պրովոկացիոն միտումներով։ 6-րդ, իմ ժողովրդական զորամասերից ես պահանջել եմ բարձրագույն էթիկա, անգամ մուսաֆատականների և թուրքերի հանդեպ, որոնք միացել էին ոչնչացնելու Զանգեզուրի գյուղացիությանը։ Այս է ճշմարտությունը Զանգեզուրի մասին, մնացածը բերիական հերյուրանք է։ Իսկ հետևյալի իբրև հետգրություն, 1944 թվականից մինչև մահը 11 տարի Գարեգին Տեր Հարությունյանը, հայ ժողովրդի մեծ զավակ Գարեգին Նժդեհը անցկացրել է խորհրդային պետ անվտանգության բանտախցերում։ Նույնիսկ 1955 թվականի մարտին Լեռնահայաստանի սպարապետի մահից 9 ամիս առաջ վերանայվել է Նժդեհի գործը, սակայն վերանայումը կրել է ձևական բնույթ և անփոփոխ է թողնվել նախկին վճիռը՝ 25 տարվա բանտային կալանք։ Իսկ Նժդեհը մինչև կյանքի վերջին օրերը ապրել է այն հույսով, որ Ստալինի մահից հետո արդարությունը կհաղթի։ Հայաստանի պետ անվտանգության բանտում եղած ժամանակ ՊԱԿ-ի բաժնի վարիչ Մելքումյանը անձնական նախաձեռնությամբ Գարեգին Նժդեհին հնարավորություն է ընձեռել անցնելու Երևանի փողոցներով և քանաքերի բարձունքից դիտել Հայաստանի մայրաքաղաքը։ Այդ գաղտնի շրջագայությունից հետո Նժդեհը, որի առողջական վիճակն արդեն տագնապալի էր, ցանկացել է վերադառնալ Վլադիմիրյան բանտ։ Իր խնդրանքը նա պատճառաբանել է, որ իրեն քիչ է մնացել ապրելու, իսկ ինքը չի ցանկանում, որ վախճանվի հայրենի հողի վրա բանտարկության մեջ։ Նժդեհի վերջին խնդրանքը հարգվել է։